Ես առաջի օրը ասել եմ բացառք հայտնելուն բնականաբար ոչ միայն կողմնակից ենք, այլ նաև մեր խափագնու ցանկությունն է։ Առաջի օրն ասել եմ, որ մեղադրողները մեղադրող չեն, այլ զրպարտողներ են, եւ այդ խոսքս հիմք ունի ու բնականաբար անպատասխանատու հայտարարություն չեմ արել։ Երկու հարց եմ ես հրապարակային հնչեցրել մոտ 3 ամսվա ընթացքին, այդ հարցերը ուղղված են եղել գլխավոր դատախազին եւ քննչական կոմիտեի ղեկավարին։ Մեկը այն հատվածի վերաբերյալ, որ դարձել է քաղաքական թեմա, խորհրդարանի ամբիոնից իրար հերթ չտալով, զոհի կերպարանք ստացած դահիճները անընդհատ խոսել են հենց այդ 2 հոգու գյուլելու եւ 15 հոգու բանտ դնելու մասին, որը տեսակ որ բացարձակ կապ չունի որևէ թեմայի հետ։ Երկրորդը, որ անընդհատ հնչել է, ավտոբուս վառելու թեման է։ Հիմա ես հրապարակային հարցնում եմ առիթից օգտվելով այն անձանց, ովքեր հանդես են գալիս որպես մեղադրող, ում շնորհավորում եմ իմիջիայլոց, որ օրեր առաջ նաև կոչում ստացան, մեդալ ստացան, այո, դուք կարող եք մեծ շնորհակալություն հայտնել այդ թեմայով եւ Միքայել Սրբազանին եւ վստահ եմ նաեւ առաջիկային Սամվել Կարապետյանին։ Ուրեմն ավտոբուս վառելու թեման այս գործում կա թե չկա։ Կա։ Հա։ Ուրեմն երկրորդը ինչին է վերաբերում 2 հոգու գյուլելու 15 հոգու բանտ դնելու թեման։ Մնացածների մասին չեմ ասում, որ թե ինչպես նենգաբար ամբողջությամբ նենգափոխված, որտեղ ձեռք չի տվել գրել եք չի լսվում, որտեղ ձեռք է տվել փոխել եք, հələ դրանց կգանք։ Այդ փաստական ապացույցներին վստահ եմ դուք ասելիք ընդհանրապես չեք ունենալ, եթե մնացիք իհարկե։ Բայց իմ ասելիքը նաև հետևյալն է։ Ուզում եմ, որ ժողովուրդ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Շատ շնորհակալություն բոլորիդ։ Այստեղ է նաև Կանադայի հյուպատոսը Ռայան Միլլերը եւ մեր պատգամավորներ, հասարակական գործիչներ, մեր պար ժողովուրդ, Մարիա ջան, քեզ էլ բարի ազատում։